Փարուսուց բեմադրիչ Գևորգ Մարկոսյան, Ռաֆի եւ երկրորդ եթերաշրջանի ֆինալիստ աղավնի, Պասա Դոբլ։ Նախորդ երկու եթերաշրջաններում ճիշտ ասած ունեի լիքը ընկերներ, որ մասնակցում էին։ Ու չեմ կարող առանձնացնել, թե որ մեկին եմ շատ սիրում, որ մեկին քիչ։ Շատ եմ սիրում Կարեն եւ Աղավնի Զույքին, իրանց հենց Զույքին, երկուսն էլ տաղանդավոր պարողներ են ինձ համար։ Իրանց կատարմամբ շատ եմ սիրում If You Go Away երգի տակ ընկեր Ռիմայի բեմադրած Contemporary-ին։ Հետո շատ եմ սիրում իրանց կատարմամբ նորից Պասա Դոբլը ընկեր Գևորգն էր բեմադրել։ Իսկ առաջի եթերաշրջանից սիրում եմ Հարութիկի Քնարիկի, այսպես ասած, գժելի պարը, որ բեմադրել է ընկեր Արտյոմը։ Վեցերորդ գալա համերգ, աշխատում եմ Ռաֆի և Աղավնու հետ, պետք է բեմադրենք Պասա Դոբլ։ Կլինեմ անկեղծ, իրոք կարոտել ես նախագիծը։ Ռաֆի եւ Աղավնի։ Աղավնի եւ Ռաֆի, բրավո։ Անայ, քնքրան։ Ռաֆի, բնորոշ կեցվածք, որը կա Պասա Դոբլում, բացակայում էր քեզ մոտ։ Այդու դրա վրա էլ նաեւ պիտի աշխատեիր, որովհետեւ Պասա Դոբլում հենց նամանավան տղամարդու մոտ պիտի գեղեցիկ, ճիշտ դրված կլինի մարմնի, այսինքն մարմինը խոսուն պետքա լինի։ Ամենք ինչ որ դեմքով էինք փորձել ինչ որ բաներ անել, բայց այստեղ ինչ որ հանդարտ վիճակներ էր։ Ես գտնում եմ, որ աշխատած էր, բայց թերի որպես Պասա Դոբլ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Ես համամիտ եմ, որովհետև մենք անգծած անգամ նորից խոսում ենք Պասա Դոբլի մասին, Պասա Դոբլի մեջ տղամարդը տանողը պետք է լինի, կարծես թելադրողը պետք է լինի այդ ամեն ինչի, ստեղ մի քիչ հավասար էլ կարելի ասել, իշխողը, գերիշխողը պետք է լինի տղամարդը, եւ ես էլ կուզեի տեսնել ավելի ճիշտ կեցվածք, ավելի կտրուկ շարժումներ, ավելի լարում, ավելի մեծ լարում, քան թե հիմա ես տեսա,
բայց համար իսկապես գեղեցիկ համար էր։ Գիտեք, շատ անգամ բալետմեստերները մեծ լավություն են բեմադրում են այնպես, որ ինչքան էլ փորձեք փչացնել չկարողանաք, այնքան լավ են բեմադրում, սա այդ դեպքերից էր։ Ուրեմն համարը լավն էր, դրա համար ինքը հետաքրքիր էր։ Աղավնի ջան, բարի ես եկե, ես ուրախ եմ, որ դու նորից ստեղ ես։ Ծափալ ենք աղավնին։ Ռաֆին ներքին զգացողության այդ պակասը կա եւ բոլոր համարներում ա դա զգացում, շատ պետք է ուշադիր լես կերպարի այդ ներքին հոգեբանության, ներքին հոգեվիճակի վրա, դա շատ կարեւոր ա։ Դեմքով երբ որ ուզում ես խաղաս, դա եթե ներսում չկա, դեմքի վրա չի ստացվի, ստեղ պետք ա լինի, ու ստեղից դա կգա թե աչքերի մեջ կլինի, թե ձեռքերի մեջ կլինի, թե ամեն ինչի մեջ կլինի։ Այսքանը, շնորհակալություն։ Վարդուի, նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ մի քանի տարի առաջ անգամ չէի կարող պատկերացնել, որ այսօր հանդես կգաք զույգով միասին, եւ ողջունում եմ ձեր զույգին առհասարակ։ Բնականաբար Ռաֆայելի համար սա տարօրինակ ոճ էր եւ գաղտնիք չէ, որ պասակովելը չստացվեց, սակայն լինում են ցլամարտներ, որտեղ ցուրն է հաղթում, միշտ չէ, որ մատադորը կամ պիկադորն է հաղթում, այսօրվա ցլամարտում կարծում եմ ցուլը հաղթեց։ Այսքանը, ուրիշ ոչ չունեմ ավելացնել։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ Ռաֆի եւ Աղավնի։ Ընդհանրապես կաս այդ Facebook-ներում եւ այլն շատ ես, Ռաֆի։ Հենց այդ Facebook-ում կամ միայն, բայց շատ քիչ, շատ քիչ։ Չէ, առավոտավեցը, տենց նստում եմ ու վերջ։ 8 տարի։ Այդ ջան, քանի, վայ մամ ջան, դե, հա։ Չէ, լուրջ, սիրում եմ ազատ ժամանակս ավելի լուրջ, ավելի հաճելի։ Դե ոնց է, սիրում եմ անցկացնել, որտեվ լուրջ, այլության մեծ մասը եւ արտասահմանում եւ այստեղ ամենտեղ համացանցում է, գիտես, մեծ մասը։ Չէ, դու որտե՞ղ։ Ընկերներ կան, ընկերուհիներ։ Ընկերուհիներ։ Չէ, ընկերուհի։ Աղավնին տեղյակ, հա։ Չէ, ինքը ստեղ չի, դուրս ա եկել երկրից, դրա համար ցենց խոսում եմ։ Աղավնին դուրս ա եկել։ Հա։ Աղավնին ցենց լուրը մոչ ցենց, ասում լավ, հա։ Դա ամերգից հետո կասեմ։ Ընկերուհիներ։ Չէ, դե ընկերուհիներ չէ։ Ես հասկացա։ Ինչ հասկանում ես, լավ էլի, ո՞й։ Ես կատակ եմ անում։ Սաֆարը գրաֆի եւ Աղավնի։ Այս ցլամարտի խաղադրույքը ձեր քվեարկությունն է։ Քվեարկե գրաֆի օգտին, նրա հերթական համարն է 05։ Ճանապարհում ենք Ռաֆի եւ Աղավնի։ Բրավո։